եւ շատ ընկերություններ իրենք ուզում են լավ մասնագետ ունենալ, բայց չեն ուզում այդ լավ մասնագետին վարձատրել։ Ինձ թվում է, որ ցանկացած մարդ, ով իր ոլորտի լավ մասնագետ է, պետք է պատրաստ լինի ոլորտում բերել փոփոխություններ։ Որ տպավորություն է այդ մարդուն մի տեղից տենց ստիպելով բերեն, ասեն մի հատ կզանգես Լիլիթին հրավիրես մեր ընկերություն հարցազրույցի։ Այո, ղեկավարներն էլ են սխալվում։ Ամեն մարդ չի պատրաստ ընդունել, որ ինքը սխալ է, չնայած որ դա ավելի լավ կետ է եւ ընդհանրապես մարդուն խոցելի չի դարձ։ Չգիտեմ, օրինակ ով կպատկերացներ, որ մի 5-10 տարի առաջ մարդիկ AI-ի մասնագետներ կփնտրեին եւ այսօր ամբողջ աշխատաշուկան AI-ի մասնագետ է փնտրում, որովհետեւ այո, քո ասած արհեստական բանականությունը դարձել է աշխատանքի անբաժանելի մաս։ Ողջույն, դուք դիտում եք Jobcast-ը։ Ինչպես միշտ, այսօր եւս խոսելու ենք HR-ական թեմաներից եւ աշխատաշուկայի հետ կապված կարեւորագույն հարցերից։ Այսօրվա իմ հյուրը Արփին Սարգսյանն է։ Արփին ջան, մերսի հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ եմ Լիլի ջան, ինձ քո տաղավարում հրավիրելու համար։ Այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր եւ առհասարակ աշխատաշուկայում քննարկվող հարցերի մասին, որոնք հաճախ խոսվում են, երբ գործընկերները իրար հետ ավելի նեղ անձնական շփման ժամանակ են խոսում կամ առհասարակ ավելի քիչ բարձրաձայնվող թեմաներ են, դրանք աշխատաշուկայի կարծրատիպային մոտեցումներն են, առհասարակ տարիքային խտրականությունը, օբյեկտիվ գնահատական տալը եւ այլն եւ այլն, եւ որպես մեկնարկ երևի թե սկսենք հենց առաջինը տարիքային խտրականությունից, էյջիզմից, երբ որ շատ հաստիկների համար դիտարկում են հստակ տարիքային սեգմենտում մասնագետների ու առհասարակ ոնց վարվել այդ երևույթի հետ։ Նախ նշեմ, որ մենք որպես հասարակություն արդեն կարծրատիպային հասարակություն ենք ու դրա վառ դրսևորումները հիմնականում տեսնում ենք աշխատաշուկայում։ Ես կուզենայի առաջին կարծրատիպը, որի մասին մի փոքր խոսենք նախաբանի տեսքով, դա առաջին հերթին հենց կարծրատիպ HR-ի գործունեության մասին, ինչպես է առհասարակ Հայաստանում HR-ը ընկալվում։ Ցավոք սրտի պիտի խոստովանենք, որ դեռևս շատ կետերում HR-ը դիտարկվում է որպես ադմինիստրատիվ կամ նմանատիպ գործառույթներ իրականացնող, այսպես ասած, կառույց, եւ շատ քիչ ընկերություններն են, որ իրականում HR-ին դիտարկում են որպես ռազմավարական գործընկեր, ով տվյալների բազայի եւ իր հիմնական տվյալների հիման վրա կարողանում է ռազմավարություն որոշել, ներկայացնել։ Դա է պատճառը, որ նաեւ HR-ի նկատմամբ վերաբերմունքն է մեր աշխատաշուկայում բավականին հակասական, հաճախ տեսնում ենք LinkedIn-ում տարբեր մոտեցումներ, գրառումներ, թեմաներ HR-ների վերաբերյալ։ Հա, իհարկե, կան ոլորտ չկա, որտեղ որ վատ մասնագետ չկա։ Այո, մենք պիտի ընկալենք, որ ոչ բոլոր մասնագետներն են պրոֆեսիոնալ, ոչ բոլոր մասնագետներն են իզորու HR-ի աշխատանքը կատարել, որովհետև առաջին հայացքից ինքը շատ պարզ, թեթև աշխատանք է, բայց իրականում այն դասվում է աշխարհի ամենասթրեսային աշխատանքների շարքին, որովհետև մենք անմիջապես աշխատում ենք մարդու հետ, իսկ մարդու հետ աշխատանք ինքը բավականին բարդ աշխատանք է։ Առաջին հերթին մեր աշխատաշուկայում պիտի հաղթահարվի HR-ի նկատմամբ կարծրատիպային մոտեցումը։ HR-ը պիտի բոլոր ընկերություններում դիտվի որպես ռազմավարական գործընկեր, այլ ոչ թե պարզապես աշխատանքի ընդունող եւ ազատող, այո, կամ դիտարկում են հիմնականում, որ կադրային բլոկում է գործունեություն իրականացնում կամ հավաքագրում, բայց այնքան տարբեր ու հետաքրքիր կտորներ ունի HR-ը։ Ուղղակի Հայաստանում ոչ բոլոր ընկերությունները կարող են իրենց թույլ տալ տարբեր բլոկներով աշխատակիցներ ունենալ։ Դե տպավորություն է, որ աշխատակիցը անհրաժեշտ ընկերությանը, օքեյ, գտան մասնագետին, բերեցին հարցազրույցը իրականացրեցին, տնօրենը որոշեց, որ այո, այն մասնագետն է, որը ընկերությանը հարկավոր է կոնկրետ հաստիքի փակելու համար, եւ վերջ, այդտեղ HR-ի գործառույթները կոպիտ ասած ավարտվեցին, բայց թե այդ մասնագետը ինչ փուլերով է անցնում, այդ 3 ամիսը իր փորձաշրջանը ոնց է հաղթարում եւ այլն, տպավորությունը, որ դա արդեն HR-ի տիրույթում չի, մարդը իր համար պիտի հասկանա կամ իր անմիջական ղեկավարի հետ հասկանա, որի ընթացքում էլ հենց երևի ընկերության այդ մեծ խնդիրները, բաց թողումներն են առաջանում, երբ 3 ամիս հետո էլի կադրի
ավելի կորցնում են, անընդհատ էլի փնտրտուքների մեջ են ու այդպես գուցե հավերժ, եթե իրանց ռազմավարությունը չփոխեն իհարկե HR-ին այլ բլոկներով ներգրավելու տեսանկյունից։ Այդ ամեն ինչը անելու համար անհրաժեշտ է բազա ունենալ, այսինքն ունենալ ամեն աշխատակցի հետ կապված պատմություն, այսպես ասած։ Նախ սկսենք նրանից, որ փոքր ընկերություններում սովորաբար լինում է մի մասնագետ, ով այդ բոլոր գործառույթները իրականացնում է։ Իսկ մեծ ընկերություններում հատուկ բաժիներ կա առանձին կադրային բլոկի թիմ, առանձին recruitment-ի թիմ կա, առանձին բիզնես պարտներ կա, կորպորատիվ մշակույթի զարգացման թիմեր կան, որոնք նպաստում են ընկերության ներքին մշակույթը զարգացնելու, ընկերություններ կան, որտեղ որ HR data analyst-ներ կան, ովքեր հենց այդ դատաների հետ են աշխատում, տարբեր են HR-ի գործառույթները եւ մասնագետներն են մեծ ընկերություններում արդեն ավելի հստակ կտորով աշխատում։ Այստեղ շատ կարեւոր է հասկանալ, որ նույն հավաքագրման մասնագետ, այսինքն հայտնի բոլորս recruiter լինելու համար բավական չի միայն մարդուն կանչել հարցազրույցի, ալո բարև ձեզ, ուզում եմ ձեզ հրավիրել հարցազրույցի, ինքը երկարատև process է, գտնել այդ մարդուն, ինչպես ներկայանալ, ոնց բերել, ոնց դիմավորել, չէ՞ որ պատկերացնենք, ես սկսնակ եմ, մարդ եմ, ով աշխատաշուկային լավ տեղյակ չի, գնում եմ այդ ընկերություն հարցազրույցին եւ առաջին մարդը, որին որ հանդիպում եմ, ինձ ասում է բարև ձեզ, Հավաքագրող դա մասնագետ։ հավաքագրման մասնագետն է։ Հավաքագրման մասնագետը հենց ինձ տվեց բարև, ես արդեն մոտավոր պատկերացում եմ կազմում, կամ եթե անգամ այդպես չի, բայց պատկերացում եմ կազմում, տպավորություն է ստեղծում, թե ինչ տիպի մթնոլորտում է աշխատում այս ընկերությունը։ Դրա համար նաև շատ կարևոր է ֆրոնտ, այսպես ասած, աշխատող HR մասնագետների, որը այս դեպքում recruiter-ն է ավելի շատ կարևոր է, որ իրենք իրոք պատրաստված լինեն ու պրոֆեսիոնալ լինեն ու գիտակցեն, որ երբեմն իրենց հատկանիշները ցուցաբերված պրոյեկտվում են ընկերության վրա, որովհետև այդ ժամանակ քեզ ընկալում են ոչ թե որ դու ենթադրենք X մարդն ես, այլ քեզ ընկալում են X ընկերության recruiter եւ քո ցուցաբերած վարքագիծը ուղիղ պրոյեկտվում է այդ ընկերության մշակույթի վրա։ Սա HR-ի ընկալումների մասին, իհարկե, այս թեմայով կարող ենք շատ երկար խոսել, որովհետև տարբեր են Իսկ շատ ոնց են ղեկավարները կամ HR ղեկավարը ընտրում հավաքագրող մասնագետին, ինձ թվում է, ես օրինակ այդպիսի փորձառություն ունեցել եմ, եթե անգամ դա չի եղել HR մասնագետ, ամեն դեպքում առաջին զանգ անողը ինձ հետ եղել է ընկերության ներկայացուցիչ, ում խոսքից ես այնքան անինքնավստահություն եմ զգացել, որ իմ համար ես, որ այդ պահին այդքան էլ մեծ փորձով մասնագետ չեմ եղել, որ անգամ ասեմ, օ, ես այսպիսի մասնագետ եմ, արդեն այս վերաբերմունքից չէի ուզի ընկերություն գնալ, ամեն դեպքում ինձ այդ խոսակցությունը վանել է, որովհետև մտածել եմ ոնց որ տպավորություն է այդ մարդուն մի տեղից տենց ստիպելով բերեն, ասեն մի հատ կզանգես Լիլիթին հրավիրես մեր ընկերություն հարցազրույցի ու ընկերությունները ինձ թվում է չեն էլ պատկերացնում, որ այդ առաջին տպավորությունը թեկուզ զանգի ընթացքում թե ինչքան ինքնավստահ է մասնագետը խոսում, ներկայացնում, ինչքան սիրով է խոսում ընկերության մասին, կարող է ազդել այդ թեկնածուի դիմացինի վրա։ էմոցիաների վրա։ Այստեղ էլ շատ մի կարևոր նրբություն կա, որ ընկերություններից շատերը այդ չեն կարևորում պրոֆեսիոնալ HR ունենալու կարևորությունը։ Ընկերությունը ուզում է լավ մասնագետ ունենալ, պրոֆեսիոնալ մասնագետ ունենալ, իսկ պրոֆեսիոնալիզմը իրանից ենթադրում է, որ մարդը կրթվել է, իր կրթության վրա ներդրում է արել, հետեւաբար տվյալ մարդու արժեքը աշխատաշուկայում ավելի բարձր է, եւ շատ ընկերություններ իրենք ուզում են լավ մասնագետ ունենալ, բայց չեն ուզում այդ լավ մասնագետին վարձատրել։ Մենք պիտի հասկանանք, որ մարդը եթե ունի այս որակները, ունի այս սկիլները, դա տարիների փորձի, աշխատանքի, ինքնակրթության, չգիտեմ, տարբեր դասընթացների գնալու արդյունքում է, այդ ամեն ինչը գումար է, այսինքն դու գումար ես ներդնում քո վրա, առհասարակ կրթությունը ինքը գումար է։ Եվ դու քո վրա գումարներ ես ներդրել, որպեսզի դառնաս այսպիսի մասնագետ, որպեսզի կարողանաս քո համար կյանքի լավ որակ ապահովել։ Եվ գալիս է ինչ-որ մի ընկերություն, ով ընդհանրապես չի հասկանում HR-ը ինչ է, ասում ես, ես այս մասնագետն եմ, այսքան է իմ աշխատավարձային ակնկալիքն է, ասում եմ, մենք պատրաստ չենք, մեզ նման մասնագետ պետք չի, բայց իրականում ցանկացած ընկերության էլ լավ HR մասնագետ պետք է, որպեսզի ընկերությունը դրվի ճիշտ հիմքերի վրա լինի։ Այո, HR-ը կապող
օղակն է բիզնեսի եւ աշխատակիցներին։ Ինքը կենտրոնում է գտնվում եւ այստեղ էլ մի կարեւոր փաստ կա, որ շատ դժվար է այդ հավասարակշռությունը պայել, որ շատ չթեքվել դեպի գործատուն ու միշտ լինել գործատուի կողքին եւ շատ չթեքվել գնալ աշխատակցի կողմը, որ վերջ-վերջը դու նեյտրալ լինես, վերջ-վերջը քեզ գործատուն է վճարում եւ դու ընդունել ես աշխատանքի, նաեւ ինչ որտեղ գործատուի շահերը պաշտպանելու։ Այստեղ էլ է կարծրատիպային մոտեցում, որ միշտ HR-ը պետք է աշխատակցին պաշտպանի, չէ։ Դե իհարկե պետք է Այս օբյեկտիվ ինչ-որ բալանսը պիտի HR մասնագետը կարողանա պահպանել։ Հա, այդ օբյեկտիվությունը կարևոր է, բայց ես մտածում եմ, ես առհասարակ աշխատողի դերը երբ որ պատկերացնում եմ, ինձ թվում է, որ ցանկացած մարդ, ով իր ոլորտի լավ մասնագետ է, պետք է պատրաստ լինի ոլորտում բերել փոփոխություններ։ Դա իրենից ենթադրում է, որ եթե օրինակ քո ընկերությունում կա այս կարգերը այսպես են աշխատում, բայց դու ունես փորձ, որ մեկ այլ նորարարություն կա, որը ավելի լավ կազդի բիզնեսի վրա, կարելի է առաջարկել եւ ոչ թե ասել ղեկավարությունը կամ իմ ղեկավարը անմիջական ասում է այսպես, եկեք բոլորս այդպես աշխատենք, որովհետև դա ղեկավարության ոնց որ ասած կարծիքն է եւ իրանց դիրքորոշումն է ու մենք պարտավոր պետք է զգանք մեզ այդպես շարժվելու։ Իհարկե դա եւս լավ մոտեցում է, եթե իհարկե չկա այլ օբյեկտիվ վերլուծություն, որ մի նորարարություն կարող ենք բերել բիզնես ու դրանից բիզնեսը կաճի եւ ոչ թե հակառակը կդոփի միշտ նույն տեղում կմնա ու առաջընթաց որպես այդպեսին եւ կադրերի մասով եւ թեկուզ ֆինանսական զարգացման տեսանկյունից մենք չենք ունենա։ Ցանկացած ընկերություն ձգտում է իր համար լավ կորպորատիվ մշակույթ ստեղծել եւ հատկապես ոլորտում հայտնի ընկերությունները միշտ ասում են, որ մեր ընկերությունը լավ կորպորատիվ մշակույթ ունի, ոնց է սովորաբար մշակույթը արտահայտվում, ինչի վրային մարդիկ շեշտադրում ընկերություններ կան, որոնք որ շեշտադրում են, որ իրենք նորարար են, բաց են, ընկերություններ կա, որ իրենց համար արժեքը, չգիտեմ, աշխատասիրությունն է, հավատարմությունը, այսինքն ամեն ընկերություն ունի իր լոզունգը եւ դրա վրա էլ իր կորպորատիվ մշակույթն է փորձում ստեղծել։ Նորարարությունները ոչ բոլոր ընկերություններում են խրախուսվում։ Մենք պիտի շատ լավ հասկանանք, որ նորարարությունները, որ դու առաջարկում ես, դա ընդունող, դա լսող պետք է լինի։ Դու կարող ես, դու շատ լավ մասնագետ ես, քո ոլորտի, քո գործի շատ լավ մասնագետ ես, շատ նորագույն մտքեր ունես, որոնք որ ուզում ես քո գործի մեջ ներդնել, փոխել, նորարարություններ բերել, բայց չկա քեզ լսող, չկա քեզ ընդառաջող, չկա քեզ դաշտ տվող, որ դու այդ նորարարությունները իրագործես։ Կորպորատիվ մշակույթի ստեղծման հարցում մեծ ներդրում ունեն, առյուծի բաժին ներդրում ունի ընկերության ստեղծողը, հիմնադիրը։ Ես միշտ նշում եմ, որ ամենայն հարգանքով բոլոր աշխատակիցների հանդեպ, բայց ոչ մի աշխատակից չի կարող կորպորատիվ մշակույթ մենակով փոխել, այսինքն կորպորատիվ մշակույթը վերևից չի բարձրանում, ներքևից չի բարձրանում, այն պիտի վերևից իջնի, այսինքն վերևից տարածվի, խրախուսվի, մարդիկ պետք է իրենց սեփական փորձով տեսնեն ղեկավարը ոնց է շփվում իր ենթակայի հետ, այսպես ու այդ մոտեցումը քիչ-քիչ իջնելու է ներքև, դա բուրգ է։ Եթե դու տեսնում ես, որ քո ղեկավարը օրինակ կամ չգիտեմ, ընկերության հիմնադիրը ունի այսպիսի վերաբերմունք, դու հասկանում ես, որ այս ընկերությունում այս է շփման ձևը, այսպես են մարդիկ իրար հետ փոխհարաբերվում, այսպես են աշխատանքային հարցերը լուծում ու արդեն դու էլ ինքնըստինքյան փակվում ես, չես կարողանում, որովհետև դու չես կարող անդադ գնալ, բայց քո դիմացը միշտ պատ է։ Վերջի հոգնելու ես, չէ՞, մի օր չես առաջարկել, կասես թե լավ, դուք էլ ձեր աշխատանքն էլ շնորհակալ եմ շատ, ես գնում եմ ուրիշ լավ ընկերություն գտնելու, որտեղ որ ինձ կլսեն։ Ու այդպես ամբողջ աշխատաշուկայում էլ պտտվես, կարող ենք իրականում փաստել, որ մի քանի ընկերություն կա, որ իրապես ինքը բաց է նորարարությունների հանդեպ, չի վախենում գնալ, որովհետև իրականում նորարարությունը ինքը ինչ որ միտեղ նաև վախենալու է, որովհետև դու չգիտես դա ինչ ռիսկեր կան, իհարկե պիտի ռիսկեր հաշվարկես։ Օրինակ, հետավյալ X բաներ դնելով դու ինչ արդյունք կունենաս կամ դա ինչ կբերի քո ընկերությանը, ինչպես կազդի քո ընկերության վրա, դա ռիսկային է, դու պիտի ռիսկեր հաշվես, հետևաբար
ինչ որտեղ նաև օբյեկտիվ է, որ մարդիկ վախենում են նորարարության Ուղղակի գնալ։ ժամանակին համընթաց գնալու խնդիր կա։ Մենք գիտենք շատ հին բիզնեսներ, որոնք օրինակ 10-20 տարի առաջ ոլորտում լավագույններն են եղել, բայց ինձ թվում է այդ բիզնեսները հիմա չկան։ Ես հիմա անուններ չեմ թվի, բայց ամեն դեպքում չկան, որովհետև բիզնեսը պատրաստ չի եղել ժամանակին համընթաց գնալու, այսինքն այդ վախը եւ ռիսկերը չափելիության խնդիր ունենալով, վախի եւ ռիսկերի չափելիության խնդիր ունենալով, բիզնեսը ինչ որ պահին զիջել է, եկել են մարդիկ, ընկերություններ, ովքեր հավատացել են մի նպատակի, ռիսկ են գնացել, իրենց կողքին եղել են էնտուզիազմով, եռանդով լեցուն աշխատակիցներ, ովքեր եւս չեն վախեցել փոփոխություններից, չեն վախեցել, որ գուցե մի ամիս կմնան առանց աշխատավարձի կամ օրինակ բիզնեսը կփակվի, եւ այդ ընկերությունները հաջողել են ու իրենց հաջողված փորձով նաեւ շարունակում են, որովհետեւ իրենք գիտեն, որ եթե ժամանակը գնում է ու տեխնոլոգիաներն են փոխվում, մենք խոսում ենք AI դարաշրջանի մասին, մենք անընդհատ չենք կարող դոփել տեղում եւ միայն թղթային փաստաթղթերով կամ չգիտեմ թղթային CV-ով ես արդեն չեմ կարող գնալ որևէ ընկերություն, շատ քիչ դեպքերում ու ասել ես եկել եմ իմ CV-ով ուզում եմ ձեր մենեջմենթում ընդունվեմ աշխատանքի, կասեն այս աղջիկը ոնց հայտնվեց մեզ մոտ թղթային CV-ով։ Իրականում նորարարությունների մասով լավագույն նորարարության ձգտող ընկերությունները դրանք սովորաբար ստարտափներ են լինում, որոնք որ պահի տակ հասկանում են, թե ինչից կարող են օգտվել ու արագ օրինակ մի քանի ընկեր, մեկը ծրագրավորող է, մյուսը դիզայներ է, չգիտեմ, մյուսը AI-ի մասնագետ է, հավաքվում են ու ինչ որ ստարտափ են ստեղծում ու լրիվ բաց գնում են դեպի նորարարություն, չիմանալով այդ ընկերությունը քանի օրվա կյանք կամ քանի տարվա կյանք կունենա։ Սովորաբար ստարտափի հիմքի վրա ստեղծված բազմաթիվ լավ ընկերություններ այսօր Հայաստանում կան, որոնք ստեղծվել են որպես ստարտափ, բայց հիմա իրենք բավականին լավ ընկերություններ են, փոքր թիմերով, ոչ մեծ թիմերով, բայց լավ ընկերություններ են, կարողանում են լավ ծառայություններ մատուցել։ Եթե վերադառնանք HR-ին ու առհասարակ մեր աշխատաշուկայի կարծրատիպային մոտեցումներին, ես վերջերս մի հատ հրապարակում էի արել, որտեղ ինձ հետաքրքրում էր առհասարակ խտրական մոտեցումները, նաև հարց եղավ էյջիզմի մասին, որը ինձ համար էլ ցավոտ խնդիր է, ոչ թե նրա համար, որ ես բախվում եմ դրան, այլ նրա համար, որ մտածում եմ, օրինակ, ես եթե դառնամ 35 տարեկան, ինչ է նշանակում, որ ես այլևս պիտանի չեմ աշխատանքին եւ որևէ ընկերության դուռը թակելուց ինձ կասեն մենք արդեն չենք դիտարկում 35 տարեկան աշխատակցին, որովհետեւ նրա մտածողությունը կարծրացած է, մենք նրա մեջ ոչինչ չենք կարող փոխել, դրա համար մեզ միայն պետք են երիտասարդներ։ Մեր աշխատաշուկան իրականում բազմաթիվ կարծրատիպեր ունի, բայց դրանցից ամենահայտնին էյջիզմն է, տարիքով պայմանավորված մարդկանց աշխատանքի ընդունելու, չընդունելու մասին է խոսքը։ Հայաստանում կարելի է երկու տեսակի ընկերություններ տարբերակել։ Առաջին ընկերություններում, եթե մենք փորձենք ուսումնասիրություն իրականացնել, կտեսնենք, որ աշխատողների մեծամասնությունը երիտասարդներ են։ Եվ եթե ուսումնասիրություն իրականացնենք, նաև կտեսնենք, որ տվյալ ընկերությունում գոյություն ունեցող հաստիկներն էլ, հաստիկների անվանումներն էլ, պարտականություններն էլ շատ ժամանակակից են։ Չգիտեմ, օրինակ ով կպատկերացներ, որ մի 5-10 տարի առաջ մարդիկ AI-ի մասնագետներ կփնտրեին եւ այսօր ամբողջ աշխատաշուկան AI-ի մասնագետ է փնտրում, որովհետեւ այո, քո ասած արհեստական բանականությունը դարձել է աշխատանքի անբաժանելի մաս։ Բայց եթե մենք փորձենք ինչ որ տարիքային սեգմենտի ասել, մենք AI-ի մասնագետ ենք փնտրում, այդ մարդիկ կարող է եւ ինչ որտեղ չհասկանան մենք ինչ նկատի ունենք, այսինքն նաեւ ժամանակի հրամայականով ու որոշ ընկերությունների գործունեության ոլորտով է պայմանավորված, այդ չափից նոր հաստիկներով է պայմանավորված, որ հաստիկներում հիմնականում դիտարկում են ավելի երիտասարդ կադրերի, ովքեր որ տեղյակ են, ովքեր որ կարող են բավականին նաև արագ սովորել։ Կան ընկերությունների մի տեսակ, սովորաբար դրանք ավելի շատ արտադրական ընկերություններն են, որտեղ որ կան հաստիկներ,
որոնց մասին միգուցե երիտասարդներին, որ ասենք, իրենք չպատկերացնեն Ահա։ այդ հաստիկները ինչ են։ Չգիտեմ, այնտեղ տարբեր հաստոցի պատասխանատուներ Մгм. կան, արտադրության ղեկավարներ կան, պատասխանատուներ կան, որ ոչ պակաս կարևոր է, քան մյուս ընկերության AI-ի մասնագետները կամ Այո։ չգիտեմ, այսինքն ամեն ընկերություն իր սպეციფիկան ունի եւ այդ սպეციფիկայից ելնելով էլ նաեւ ու նաեւ աշխատանքի պարտականություններից ելնելով էլ սկսում է համապատասխան մարդիկ դիտարկել, բայց ամեն դեպքում աշխատաշուկայում ageism կա։ Երբ երիտասարդը գալիս է հարցազրույցի, դիտարկվում է որպես չափից անփորձ, մի քիչ ավելի տարիքով գալիս է, ասում են դե մի քիչ մեծ է, Մгм. կարող է թիմի հետ չկարողանա համագործակցել, այսինքն մենք պիտի մի քիչ բացի այդ օբյեկտիվ իրականությունից, որ կա, Մгм. մենք պիտի նաև փորձենք հասկանալ, որ մարդու պրոֆեսիոնալիզմը դա տարիքի հետ կապված բան չի։ Մгм. Դու կարող ես պրոֆեսիոնալ լինել 45-ում եւ չափից դուրս անպատասխանատու 20-ում կամ 25-ում Եվ եւ հակառակը։ կարող է հակառակը Մгм. լինել, այսինքն դու պիտի նայես այդ պահին մարդու գիտելիքը, Մгм. մոտեցումը, պրոֆեսիոնալիզմը եւ մենք պիտի կարողանանք արդեն այս մոտեցումը ունենալ, որ այո, այս հաստիկի համար մենք կարող ենք այս մարդուն դիտարկել, որովհետև ինքը ունի գիտելիք, ունի փորձ, պրոֆեսիոնալ է, կարող Մгм. է աշխատել։ Մենք պիտի փորձենք մինիմալի հասցնենք այս մեր սուբյեկտիվ մոտեցումները, այսինքն ռեկրուտերի, թիմ լիդի Մгм. մոտեցումները, սովորաբար թիմ լիդեր կան, այո, որոնք չեն ցանկանում, սեփական փորձից նաև կարող եմ ասել, որ խրախուսելի չի իրենց համար թիմում մեծ թիմակիցներ ունենալ։ Կամ հակառակը կան ղեկավարներ, որոնց համար խրախուսելի չի, որ թիմում լինի չափից դուրս երիտասարդներ, որովհետև մենք բոլորս է գիտենք, որ հիմա երիտասարդները շատ արագ են աշխատանք Եվ փոխում, օրինակ շատ ղեկավարների այդ միտքան անհանգստացնում է, ասում է, ախե երիտասարդ է, Մгм. հնարավոր է շատ արագ փոխի աշխատանքը։ Ու այո, երիտասարդները ի տարբերություն համեմատաբար մի քիչ ավելի բարձր տարիքային սեգմենտի շատ ավելի արագ են փոխում իրենց աշխատանքը, որովհետև այստեղ նաև մտածողությունների Մгм. տարբերություն կա։ Որոշ տարիքից մարդիկ հասկանում են, որ նախ իրենց կոմֆորտ է, իրենք Եվ իրենց վտանգ են աշխատանքը զգում եւ դուրս։ վտանգ են Մгм. զգում, որ այդքան արագ չեն կարող աշխատանք գտնել։ Մгм. Իսկ ավելի երիտասարդ կադրերը իրենք իրենց վրա միգուցե վստահ են, որ կարող են շատ ավելի Մгм. արագ աշխատանք գտնել, դրա համար էլ այդ ռիսկին գնում են եւ անդադ արագ աշխատանքը փոխում են։ Եվ ինձ թվում է այդտեղ նաև հարմարվելու խնդիրն է, որ երիտասարդները հիմա որ խոսում են Z սերնդի մասին, որ իրենք ավելի քիչ են այն մտքով, որ պետք է հարմարվեն ցանկացած միջավայր։ Եթե միջավայրը իրենց դուր չի գալիս, ավելի նպատակահարմար են գտնում փոխել իրենց միջավայրը, միջև գտնեն այն աշխատավայրը, որտեղ իրենք իրենց մաքսիմալ գնահատված կզգան եւ կոմֆորտ կզգան, քան թե մնան օրինակ 10 տարի աշխատել մի ընկերությունում, որտեղ ամեն օրը ինչ որ պայքարի նոր մղումներ է բացահայտելու իրենց համար։ Այստեղ շատ ավելի ցավոտ խնդիր է, երբ որ գործատուն չի դիտարկում նորավարտ ուսանողների իրենց համար բավականին դժվար է աշխատաշուկա մուտք գործելը։ Այդ խնդրին ես եւս բախվել եմ համալսարանը ավարտելուց հետո, որովհետեւ process-ները ավելի դանդաղ են, ավելի դժվար է ընդունվելը, հարմարվելը, մնալը մի ընկերությունում։ Այս հատվածում ինչ խնդիր կա երիտասարդների հետ կապված, բացի այն, որ ասում են Z սերունդը որոշ դեպքերում ավելի անպատասխանատու է, որակները գուցե այդքան էլ համապատասխան չեն ավելի համեմատած մեծ սերունդների, ուրիշ ինչ խնդիրներ ունենք այս հատվածում։ Սկսնակների մասով հիմնական խնդիրը նա է, որ գործատուի եւ այսինքն աշխատաշուկայի եւ բուհի միջև համագործակցություն չկա։ Այսինքն բուհը չի հասկանում աշխատաշուկայում ինչ կադրերի Իրավիճակ է։ պակաս կա, ինչ իրավիճակ Մгм. է, աշխատաշուկան էլ բուհի հետ սովորաբար կապ չունի եւ հիմնականում այդ տոնավաճառների շրջանակներում է այդ կապը լինում, որ գնում են տոնավաճառներ, աշխատանքային տոնավաճառներ, բայց ես ինքս մի քանի անգամ տոնավաճառների մասնակցած մարդ կարող եմ ասել, որ Էլի արդյունավետ չի։ արդյունավետ չի, Մгм. այո, գալիս են սովորաբար ուսանողներ, որոնց որ իրոք ոչ մի բան հետաքրքիր չի։ Երբ դու խոսում ես, ներկայացնում ես Մгм. ընկերությունը, բաժինները, իրենց այդ պահին հետաքրքիր են այդ սիրուն դասավորված բաները, մի երկու բան լսում են, ինչ որ Մгм. մենք հյուրասիրություններ են անում, թիմերը վստահ եմ ու դրանից հետո ուսանողները
գնում են, որովհետև այդ պահին իրենք Այդքան էլ դեռ լուրջ չեն այդքան վերաբերվում։ լուրջ չեն վերաբերվում եւ չեն գիտակցում, թե մի 4-5 տարի հետո ինչ բարդ խնդրի առջև են կանգնելու։ Ես ինքս էլ սկսնակ եմ եղել, իմ օրինակով կարող եմ ասել, ինչպես եմ ես հաղթահարել այդ խնդիրը, որովհետև իմ մոտ էլ է եղել։ Ես մասնագիտությամբ ուսուցիչ եմ եղել, աշխատել եմ դպրոցում, դու պատկերացնում ես դպրոցից հետո մտնել աշխատաշուկա, ինչքան բարդ կլինի, հետո ես ընդունվեցի IT ընկերություն, լրիվ այլ գործառույթներ իրականացնում եւ այդ պահին որոշեցի, որ ամեն դեպքում ինձ ժամանակակից մասնագիտություն է պետք, որ շատ համապատասխան կլինի իմ տեսակին ու դա HR-ն էր։ Ես սովորեցի եւ բախվեցի այդ խնդրին։ Լինել սկսնակ, ինչ որտեղ դատապարտված ես լինում, որ դու չես կարող գտնել քո սրտի աշխատանքը։ Հիմա իհարկե աշխատաշուկան մի փոքր այս առումով ավելի կանոնակարգված է, որովհետև բազմաթիվ HR մասնագետներ փնտրում են HR ասիստենտներ եւ այս կտորում հնարավոր է օրինակ սկսնակի դիտարկել, ես HR-ական կտրով եմ այս պահին հիմնական պրոյեկտում, բայց պիտի մի կարևոր բան ասեմ, որ այն մարդիկ, ովքեր որ սկսնակ են, ուզում եմ ոլորտում առաջ գնալ, իրենք պիտի պատրաստ լինեն նաև փորձաշրջաների։ Այդ փորձաշրջանները կարող են լինել նաև անվճար։ Ես ինքս աշխատաշուկա մտել եմ անվճար իմ փորձաշրջանով։ Իսկ ինչքան է տևել փորձաշրջանը, Իմ փորձաշրջանը տևեց 2 ամիս, բայց դա իմ ցանկությամբ է եղել։ Ես եմ խնդրել, այսպես ասել, որ ինձ այդ պահին ընդառաջ գնամ, որովհետև կան ընկերություններ, որոնք որ ունեն կոնկրետ օրինակ ուսուցման զարգացման պլաններ ունեն, որոնց մեջ ներառված է լինում նաև սկսնակներին հնարավորություն տալու գաղափարը։ Այդ պահին այն ընկերությունը, որտեղ որ ես աշխատում էի, չուներ այդ հնարավորությունը, բայց ինձ որպես աշխատակից ընդառաջ գնալով ես 2 ամիս անվճար փորձաշրջան եմ անցել HR ոլորտում իմ ցանկությամբ եւ ես այո պատրաստ եմ եղել եւ գիտակցել եմ, որ դա լինելու է անվճար, այո, ես դրան պատրաստ եմ եղել, որովհետեւ ես իմացել եմ, որ դա ներդրում է լինելու իմ կարիերայի մեջ ու այդպես էլ եղավ, որովհետև երբ որ դու ռեալ գործնական փորձառություն ես ունենում, քո հարցազրույցներին մասնակցելու ձևն էլ է տարբեր լինում։ Ես ինքս իմ վրա այդ ահռելի տարբերությունը զգացի։ Ինչ է նշանակում, երբ որ դու ունես փորձ, հարցազրույցներ, որը գնում էի ես առանց փորձի եւ հարցազրույցներ, որոնք որ գնացի արդեն որոշակի փորձառություն ունենալով ու հասկացա, որ այո, եթե դու ուզում ես մասնագետ լինել ու ուզում ես աշխատաշուկայում քո տեղը ունենալ, պիտի սկզբնական շրջանում գոնե մի քիչ պատրաստ լինես զիջումների։ Իսկ մեզ մոտ ինչպես է, մարդիկ գալիս են հարցազրույցների ժամանակ, օրինակ, նոր ավարտած ուսանողներ են գալիս են հարցազրույցների, գրեթե ոչինչ չգիտեն, գրեթե ոչինչ չգիտեն, ունեն շատ բարձր աշխատավարձային ակնկալիքներ, հասկանալի է, կյանքը բավականին թանկացել է ու մենք բոլորս էլ աշխատում ենք ֆինանսի համար, բայց պետք է երբեմն իրավիճակներին ավելի լուրջ մոտենալ։ Պիտի հաշվի առնես դու ինչ փորձառություն ունես։ Շատ են եղել հաստիկներ, շատ են եղել դեպքեր, որ եղել է տեխնացուն սկսնակ, ունեցել է շատ բարձր աշխատավարձային ակնկալիք, իր հետ քննարկման են դուրս եկել զուտ նաև այն տեսանկյունից, որ իրեն հնարավորություն տանք փորձ ձեռք բերելու։ Նշել ենք, որ կարող ենք ձեզ հնարավորություն տալ այս աշխատավարձի սահմաններում, բայց չեն համաձայնվել։ Չէ, մեզ այդ գումարը հարմար չի։ Ու այստեղից էլ է նաև գալիս խնդիրը, էլի երկկողմանի խնդիր է, աշխատաշուկա, որը պատրաստ չի սկսնակի ընդունել, որտեվ հիմա բազմաթիվ մեծ ընկերություններ կան, որտեղ այնքան խառն են process-ները, այնքան տարբեր խնդիրներ կան, որ այդ ընկերություններում սկսնակ պահելը ինքը կարող է մեծ խնդիրներ առաջացնել, որովհետև թիմերը այնքան ծանրաբեռնված են, ենթադրենք մարքեթինգի թիմը ուզում է սկսնակ մասնագետներ ունենալ։ Չի կարող այդ թիմը այդ պահին սկսնակ մասնագետներ ունենալ, որովհետև ինքը առանց այդ էլ այնքան ծանրաբեռնված է։ Սա մի խնդիրն է։ Մյուս խնդիրն էլ նաև որ դիմորդները, որոնք չունեն համապատասխան փորձառություն, երբեմն զիջումների չեն գնում։ Այսինքն իրենք այդ պահին պիտի հասկանան, որ իրենք ներդրում են կատարում
իրենց ապագայի Ես մեջ։ կարծում եմ այդտեղ խնդիրը իմ դիտարկմամբ նա է, որ մի քիչ երազանքային մտածողությամբ են մարդիկ մտնում աշխատանք, այդ հեքիաթային ինչ-որ պատկերացմամբ, Այ, մեկ էլ որ կան տրեյնինգներ, որտեղ որ հենց գովազդը գնում է տրեյնինգների, որ եթե դու սովորես SMM-ի մասնագիտություն, եթե դու սովորես IT-ի մասնագիտություն, դու 2 ամիս հետո կարող ես աշխատել մինչև 600-400 հազար դրամ աշխատավարձ ու այդ մտքով են գալիս աշխատաշուկա ու իրանց թվում է, որ միանգամից դու մտար աշխատաշուկա, ասացիր ես այս տրեյնինգը անցել եմ, այս բանը սովորել եմ, գործատուն միանգամից քեզ հանելու ասի հոյակապ, արի ես քեզ կընդունեմ այ, ինձ մոտ աշխատավարձի արի եւ քեզ ամիսը սենյորի աշխատավարձ տամ։ այո 400,000 կտամ քեզ։ Հիմա միգուցե մի քիչ ռադիկալ միտք արտահայտեմ, որովհետև մեր աշխատաշուկան փոքր է, մենք բոլորս էլ գիտենք, ինչ ուսումնական կենտրոններ կան, բայց ուսումնական կենտրոնների մեծ մասը տալիս են ոչ որակյալ կրթություն եւ մարդկանց սխալ պատկերացումներ են ներարկում, ու այդ սխալ պատկերացումներով ուղարկում են աշխատաշուկա։ Ես ինքս HR մասնագետ լինելով շատ երկար եմ մտածում, թե օրինակ եթե ես ուզենայի որևէ տեղ վերապատրաստման գնալ, որտեղ կգնայի։ Այո, եւ ես ունեմ այդ ընկերությունները, ուրախ եմ, որ Հայաստանում կան նման ընկերություններ, որտեղ որ ես որպես մասնագետ կկարողանամ վերապատրաստման գնալ։ Եվ այո, տեսնում ենք անդադ գովազդներ, անդադ բացվող նոր ուսումնական կենտրոններ, որտեղ որ տեքստերը այնքան հրապուրիչ են, կարող ես 3 ամսում դառնալ հիանալի մարքեթինգի մասնագետ, կարող ես դառնալ, չգիտեմ, IT ծրագրավորում, IT project manager եւ այլն եւ այլն, ու այնպեսի հենց տեքստերում էլ, բաց տեքստերում էլ գրում են աշխատավարձերի չափերը երբեմն, որ արդեն մարդիկ սխալ պատկերացում են ունենում եւ երբեմն չեն պատկերացնում, որ այդ տեքստում օրինակ գրված աշխատավարձերը շատ ընկերությունների mid level-ից դեպի senior գնացող մասնագետների աշխատավարձեր կարող են լինել եւ ոչ մի ընկերություն պատրաստ չի լինելու հաստատ սկսնակին զուտ մենակ նրա համար, որ ինքը ունի շատ սիրուն սերտիֆիկատ X ընկերության կողմից, պատրաստ չի լինելու այդքան գումար տալ, ու իրենք գալիս են, բախվում են, շատ են մարդիկ, ովքեր ասում են սովորել ենք, բայց չենք կարողանում աշխատանք գտնել։ Բազմաթիվ են LinkedIn-ում նման պոստերը, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր LinkedIn-ում շատ երկար ժամանակ է սովորաբար նաև նման մանրուքների եմ ուշադրություն դարձնում հասկանալու համար, թե վերջի որն է խնդիրը, որ օրինակ այս մարդը այսքան ժամանակ փնտրում է այս աշխատանք ու չի գտնում։ Կարծում եմ սա պետքա նաև օրենքով վերահսկելի լինի, որ ամեն մի, չգիտեմ, ընկերություն իրեն իրավունք չվերապահի մասնագետ կրթելու եւ այո, ես նաև վերջերս ուսումնասիրեցի, թե մեր իրականությունում ինչ օրինակ HR-ի տեսանկյունից վերապատրաստման ընկերություններ կան եւ նայեցի մի ընկերություն կար, իհարկե անուններ չեմ տա, ընկերությունում կար ընդամենը մի տրեյներ, ով համ դասավանդում էր օտար լեզուներ, համ դասավանդում էր մարքեթինգը, համ դասավանդում էր HR-ը։ Այո, եւ նաեւ ֆիդբեքներ ես ունեի այդ մասով, որ սովորը գնացել էին, սովորել էին, դժգոհ էին, որովհետեւ այն ինչը որ պատկերացրել էին, որ պետք է ստանան, չեն ստացել։ Հա, այդ հատվածը իսկապես կարևոր է, նաև մարդկանց մի հատ իրականություն բերելու համար, որովհետև դե 18 տարեկան կամ 20 տարեկան երիտասարդը իսկապես դժվար պատկերացնի ինչա կատարվում աշխատաշուկայում, որովհետև ամեն մեկս մեր դիտանկյունից ենք նայում, իմ դիտանկյունից ամեն ինչ իդեալական է, որովհետև ես ունեմ աշխատանք, որովհետև ես ոչ մի խնդրի չեմ բախվում աշխատանքի հարցազրույցների փուլում, գուցե նրանից է, որ ես ճիշտ ընտրություն եմ կատարում, ճիշտ ընկերություն եմ գնում, բայց շատ մարդիկ այդ գիտակցությունը գուցե նաև թրծվածությունը չունեն, ինչը շատ նորմալ է, յուրաքանչյուր մարդ իր տարիքի, փորձի հիման վրա է այդ ամբողջ ֆունդամենտալ հիմքը վերցնում, որ կարողանա հասկանալ X ընկերություն արժի գնալ, թե չգնալ, փորձել, թե չփորձել, որ հարցից հետո ինչ եզրակացություն անի, առհասարակ արժի այդ ընկերության հետ պայմանագիր կնքել աշխատանքային, թե չէ, եւ նույնն էլ այս դեպքում տրեյնինգների կենտրոններին է եւ այլն 18 տարեկան
երիտասարդին թվում է, որ եթե իրեն օրինակ ընտանիքը ուղարկում է ինչ-որտեղ կրթություն ստանալու, ինքը վերջ պատրաստ է եւ աշխատաշուկան էլ գրկաբաց կընդունի, ինչը իհարկե շատ ավելի լավ կլինի, որ այդպես լինի, բայց աշխատաշուկան շատ տարբեր խնդիրներ ունի, որոնց վրա բոլորս էլ աշխատելու տեղ ունենք, յուրաքանչյուրս մեր տիրույթում որպես մասնագետ։ Եթե հետ գանք խտրական մոտեցումներին, օրինակ ֆիդբեքի տեսանկյունից։ Սա ամենաշատ քննարկվող, արծարծվող թեման է, երբ ֆիդբեք չեն տալիս HR մասնագետները, աշխատաշուկայում առհասարակ մարդիկ միմյանց ֆիդբեք չեն տալիս, որովհետև Հայաստանում ընկալումների տեսանկյունից մենք խնդիր ունենք դա անձնավորելու։ Ես չեմ խուսափի այդ եզրույթ անել, որ հիմնականում անձնավորում ենք, այսինքն գործնական եւ անձնական հարաբերությունները հիմնականում բերում ենք գործնականի դաշտ, անձնավորում ենք եւ ինչ-որ հարաբերություններ են փչանում, ինչը նորմալ չի եւ օբյեկտիվ մոտեցում չի մասնագետի կողմից։ Այս հատվածում ինչ խնդիրներ ունենք, որոնց վրա կարող ենք յուրաքանչյուրս մեր տիրույթում աշխատել։ Վերջին շրջանում ֆիդբեքների հետ կապված էլ բազմաթիվ բողոք գրառումներ ենք տեսնում, հատկապես ուղղված HR-ներին, օրինակ գնացել եմ X ընկերություն հարցազրույցի եւ արդեն բավականին երկար ժամանակ է պատասխան չեմ ստացել։ Ես այս մասով կուզենայի մի փոքր բացել, որ ընկերություններ կան, որտեղ որ երբեմն պատշաճ համակարգեր չկան ֆիդբեքներ տրամադրելու եւ երևի թե ֆիդբեքի տրամադրման միակ ձևը պետքա զանգը լինի, զանգով, բայց մենք բոլորս էլ պատկերացնում ենք, չէ, ինչքան դժվար է մարդուն, ինչքան ստրեսային իրականում կլինի HR մասնագետի համար ամեն մի մերժված տեխնացուին զանգել, ասել, գիտեք, դուք մերժվել եք, հա։ Կան ընկերություններ, որտեղ որ այդ տեխնիկական ապահովվածությունը կա, բայց դարձյալ էլի HR-ների կողմից չկա համապատասխան վերաբերմունք։ Ես միշտ նշում եմ, որ անորոշությունը ինքը շատ վատ զգացողություն է եւ այո, մենք որոշ դեպքերում պետքա մտնենք Տեխնատուի կարգավիճակի մեջ, որտեղ մենք երբեմն որոշ իրավիճակներում մենք ենք տեխնացու դառնում, այո, HR-ներն էլ աշխատանք փոխելուց դառնում են տեխնացու եւ մենք էլ ինչ որ process-ների մեջ լինելուց հետո սպասում ենք արձագանքի։ Իրականում ես կարող եմ ազնվորեն ասել, որ իմ փորձառությունում բավականին շատ են եղել ընկերություններ, որոնք որ գրեթե ընկերությունների 90%-ը, որոնց հետ որ ես առնչվել եմ, ինձ ֆիդբեքներ տրամադրել են։ Մի որոշ մաս չի տրամադրել, հասկանալի է, դա էլ այդ բաց թողումն է, բայց ես կուզենամ, որ իրոք մենք կարողանանք մեր աշխատանքային process-ը այնպես կարգավորել, որ օրինակ ունենանք հստակ օր շաբաթվա մեջ։ Օրինակ իմ դեպքում ես որ աշխատում եմ, դա ուրբաթ օրն է։ Ուրբաթ օրը իմ մոտ կա հատուկ կետ նշված մերժման նամակներ ուղարկել։ Ծանր շաբաթվա ավարտին ուրբաթ օրը ես ունեմ հատուկ ժամ, մոտ 1 ժամ, որ տրամադրում եմ մերժման նամակներ ուղարկելուն, որովհետև ես շատ լավ գիտակցում եմ, որ այդ մարդը այդ պատասխանին սպասում է։ Իհարկե ցավալի է, որ դա բացասական պատասխան է, բայց դե հիմա այլ տարբերակ չկա։ Գոնե ես այդ մարդուն պետք է ուղարկեմ բացասականը, որ ինքը իմանա, միգուցե այդ պայն ինքը այլ աշխատանքի առաջարկ ունի ու կարող է դիտարկել։ Ես նաև շատ կողմ եմ ու որպես մասնագետ շատ բաց եմ, որ մարդիկ օրինակ ինձ ինչ-որ տարբեր հարթակներում, մասնավորապես LinkedIn-ով գիտեն, գրում են ու ֆիդբեք են հարցնում, ես օրինակ իրենց ասում եմ, գիտեք, դեռ որոշում չունենք։ Կան, այո, հավաքագրման process-ներ, որ բավականին երկար են տևում։ Մենք սովորաբար նաև հարցազրույցների ժամանակ նշում ենք, օրինակ առաջին տեխնացուն, որ գալիս է հարցազրույցի, ասում են, գիտեք, չէ, առաջին տեխնացուն եք։ Ձեզանից հետո էլի տեխնացուներ ունենք, հնարավոր է 2 շաբաթ ձգվի հարցազրույցների այս process-ը, որովհետև այո, եթե անգամ 10 հոգու լսես շաբաթվա կտրվածքով, դա բավականին երկար ժամանակ է լինում։ Ու միշտ շեշտում ենք, որ իմանան, որ պատասխանի երկարությունը, այսինքն որ երկար ժամանակ իրենք պատասխան չեն ստանալու, կապված է նրա հետ, որ հավաքագրման process ինքը երկար է տևելու։ Բայց այնուամենայնիվ իրենց միշտ օրինակ հարցազրույցները ավարտելուց միշտ նշում եմ, եթե ձեր համար կարևոր է մեր պատասխանը շուտ իմանալ, չգիտեմ, այլ աշխատանքի առաջարկ ունեք, այլ որոշում ունեք, կամ չգիտեմ, ձեր մոտ ինչ-որ ֆորս մաժորային իրավիճակ է, հանգիստ կարող եք ինձ LinkedIn-ով գրել, փորձենք օրինակ ձեր case-ը հասկանալ, հնարավոր է այո է, ոչ է։ Այսինքն մաքսիմալ ես իմ օրինակով բերեմ, փորձում եմ պատասխանատու վերաբերվել այդ process-ին ու մարդկանց նաև հորդորում եմ, որ
պատասխան չստանալու դեպքում իրենք ինձ հետ կապ հաստատեն, այսինքն ես չեմ վախենում, որ մարդը կարող է ինձ զանգել, ասել, գիտեք, ես այս մարդն եմ, կարող եք ինձ արձագանք տալ, ես էլ իրոք փորձեմ արդեն կոնկրետ օրինակով այդ մարդու մասին իմանալ ու փոխանցել։ Սա շատ լավ նաև հարաբերություններ է ձևավորում հավաքագրման մասնագետի, գործատուի, այո, եւ նիմորների միջև, որովհետեւ իրենք իրենց նաև մի քիչ շոյված են զգում, որ իրենց նկատմամբ ուշադիր են, որ իրենց անհատական մոտեցում են ցուցաբերում ու սա նաև HR-ի կարևորագույն գործառույթներից մեկն է, հա։ Իսկ feedback տալուց առհասարակ ես մտածում եմ, որ ընդհանրական մի հատ տեքստ է, որի մեջ գրված է, չգիտեմ, հարգելի թեկնածու, այս բան չենք դիտարկում, այլ թեկնածուի որոշեցինք ընտրենք, բայց ձեր CV-ն կպահպանվի մեր բազայում, երբ որ անհրաժեշտ լինի։ Իսկ դրանից բացի, երբ որ խոսում ենք, որ feedback-ը կարող է այդ թեկնածուի համար շատ կարևոր լինել, այն իմաստով, որ մարդ է, որ կարող է որոշակիորեն խմբագրել իրեն եւ այլ հարցազրույցների գնալուց կամ իր մասնագիտական հմտությունների վրա փորձի ավելի շատ աշխատել։ Առհասարակ ոնց է կարգը, ավելի անկեղծ ասել, որ այսինչ կետերում դուք չհամապատասխանեցիք, թե ուղղակի այդ սովորական շաբլոն նամակը ուղարկել եւ թեման փակել։ Այս շատ լավ թեմա է, դու հիմա բարձրաձայնում, իրականում շատ լավ կլինի, որ մարդիկ կարողանան շաբլոնի փոխարեն մարդկանց ուղարկել անհատական գրված նամակներ, որտեղ որ մանրամասն կնշեն։ Բայց որպես մեծ ընկերություններում աշխատած մարդ, դա անհնար է։ Ֆիզիկապես անհնար է։ Ֆիզիկապես հաշվի առնելով ծավալները, ռեկրուտմենտի գործառույթները, ընթացակարգերը, թե ինչպես է իրականացվում այդ process-ները, ինչ process-ներ կան, ուղղակի ֆիզիկապես անհնար է, հատկապես որ մասնագետներ կան, ենթադրենք X recruiter-ը ունի մոտավորապես 10 հաստիկ, 10 հաստիկի շրջանակներում դիմում են բազմաթիվ մարդիկ, դուք ուղղակի անպատկերացնելի է, թե մարդը ուրեմն մի ամբողջ օր պիտի ինքը նստի ձեռքով անհատական մերժման նամակներ, շատ լավ ինքը մշակույթ է, բայց պետք է համապատասխան ռեսուրս լինի, որ կարողանաս մարդուն դնել մանրամասն բացատրել։ Ես օրինակ փորձում եմ այդ ամեն ինչը սկզբից անել, օրինակ զանգահարում եմ, հարցազրույցի եմ հրավիրում, ենթադրենք X հաստիկ ունենք, ասում եմ բարև ձեզ, ես ինչ ընկերությունից եմ, զանգել եմ այս հաստիկի շրջանակներում զրուցենք։ Սովորաբար ես հեռախոսային հարցազրույցներ եմ ունենում մոտ 10 րոպե, որի ժամանակ նշում եմ, որ հաստիկը ենթադրում է S կետերի իմացությունը։ Քննարկում ենք ու մարդը անկեղծ ասում է, որ սա չգիտի, կամ սա գիտեմ, ասում եմ գիտեք, չէ, օրինակ մեր համար այս երկուսի առկայությունը շատ կարևոր է, որտեղ առանց դրա ուղղակի չեք կարող։ Ցավոք սրտի այս պահին չեմ կարող ձեր տեխնացությունը դիտարկել, որտեղ այս երկու կետի առկայությունը շատ կարևոր է։ Այդ պահին մարդը արդեն մի փոքր երևի թե կարծում եմ իր մեջ անալիզ կանի, որ պետք է աշխատեմ այս ուղղությամբ, որտեղ այս կետերի պատճառով ես հենց նոր մերժվեցի հարցազրույցի ինձ չհրավիրեցին։ Ես շատ եմ կարևորում հարցազրույցների ժամանակ մանրամասն հեռախոսային զրույցի ժամանակ որոշ դետալներ մանրամասնել, այսինքն ոչ թե մարդուն հրավիրել գալ հարցազրույցի, մի ամբողջ երկար process մեյլ ուղարկել, չգիտեմ, գնալ դիմավորել, սենյակը բուք անել, մարդուն բերել, թիմ լիդին, ղեկավարին հրավիրել, վերջում պարզենք, որ այդ մարդը դա չգիտի։ Եվ ժամանակի ժամանակ ավելի լավ է 10 րոպե ունենալ հեռախոսային հարցազրույց անկեղծ մարդու հետ, քննարկել բոլոր դետալները, հասկանալ, որ մարդը գոնե 80%-ով 100%-ով ոչինչ չկա իհարկե, գոնե 70-80%-ով այս հաստիկին համապատասխանում է, լավ սկիլներ ունի, չգիտեմ, ծրագրերի իմացություն ունի, իրեն հրավիրել հարցազրույցի։ Այսպես որ աշխատում ես, նաև այդ ֆիդբեքը արդեն ամենասկզբից ես տալիս, որ այս հաստիկի համար մի քիչ ձեր հմտությունները քիչ են։ Իսկ նամակների մասով, այո, շատ դժվար կլինի այդքան IT գործնապայց, որ նստեն իրանք AI-ի հետ աշխատեն, օրինակ ամեն տեխնացուի համար մի երկու կետ ֆիքս
սկսես AI-ը մի հատ նուրբ նամակ Բայց AI-ը գրի։ չգիտի, ուրեմն դու էլ այդ բան պիտի AI-ին համապատասխան մեկնաբանություններ արդեն օրինակ Միացած հետաքրքիր բան մեկնաբանություններ պետք է միտք եկավ գրել, մոտս։ օրինակ նայած ինչ համակարգով ես աշխատում, սովորաբար իմ աշխատանքային պրակտիկայում, եթե ունեցել ենք ծրագիր, այսինքն հատուկ ծրագրերով ենք աշխատել, հարցազրույցներից հետո ես միշտ փորձել եմ փոքր ֆիդբեքներ թողնել հարցազրույցից հետո տվյալ մարդու մասին, որ օրինակ իմ գործընկերը որը կդիտարկի այդ հաստիքին կամ հետո ինձ այդ մարդու մասին հարցնեն, ես չնստեմ հիշեմ, բացեմ ծրագիրը, իմ բազան, տեսնեմ, որ ես այս մարդու մասին մեկնաբանությունը թողնել եմ, թողել եմ, լավն էլ, վատն էլ իրականում, ու որպեսզի հետագայում ինձ հարցնեն, ես ասեմ, հա, ես ունեմ այսպիսի գրառումներ, եթե ձեզ կհետաքրքրի։ Ես կուզենայի նաև ֆիդբեքի մասով առանձնացնել, երբ մենք փորձում ենք աշխատակիցների մասին ֆիդբեքներ իմանալ նախկին գործատուներից, ինչպիսին է այդ ընթացակարգը ընդհանրապես Հայաստանում իրականացվում կամ ինչպես ենք մենք դա իրականացնում։ Նախ ես դեմ եմ եւ իմ պրակտիկայում երբեք չեմ իրականացրել երբեք առանց մարդուն զգուշացնելու դիմորդին, այո, զանգել իր նախկին աշխատավայր եւ իրեն նախկին աշխատավայրից ֆիդբեք վերցնել։ Ես դրան դեմ եմ։ Սա միգուցե իմ անձնական մոտեցումն է, չգիտեմ, բայց ես այդ պահին հաշվի եմ առնում մի քանի փաստեր։ Օրինակ, տվյալ մարդը աշխատանքի մեջ է, այս պահին աշխատում է, պարզապես ցանկություն ունի իր աշխատանքը փոխելու եւ աշխատավայրում նախկին գործատուին ինքը չի տեղեկացրել, որ դուրս գալու ցանկություններ ունի, եկել է հարցազրույցի եւ մենք վերցնում ենք առանց այդ մարդուն զգուշացնելու զանգում ենք իր գործատուին, ասում են ոնց ինքը ուզում է աշխատանք փոխել ու մենք այդ մարդու ամբողջ աշխատանքը, այսպես իր աշխատանքը կոնկրետ կասկածի տակ է դրվում։ Հնարավոր է այդ մարդը այդ кейսից հետո աշխատանքից ազատվի, որովհետև ոչ բոլոր գործատուներն են հիմնականում լոյալ նման բաների հանդեպ։ Ես դրան դեմ եմ։ Դրա համար ֆիդբեք վերցնելուց միշտ զանգում եմ, ասում եմ, գիտեք, ձեզ հավանել ենք, բայց այսպիսի հարց ունենք, կողմեք կամ դուք ինքներդ կտրամադրեք համապատասխան կոնտակտներ ձեր ներկայիս որտեղ որ աշխատում եք գործատուից, թեկուզ HR կլինի, ղեկավար կլինի, մենք զանգահարենք, ընդամենը 1-2-3 նախադասությամբ, եթե կողմեք, այո, եթե չէ, process-ը չշարունակենք ձեզ հետ։ Իսկ դա ընկերության ընթացակարգն է պարտադիր, թե որոշ մարդկանց, որոշ հաստիկների դեպքում է կարևոր դա իմանալ, որտեղ ես մտածում եմ, միևնույն է գործատուն, օրինակ, եթե աշխատակիցը ինչ որ խնդրից ելնելով լքել իր նախկին աշխատավայրը, այստեղ գործատուն իր թևն առաջ տանելու, այսինքն ինքը կասի դե լավ աշխատող չէր, անպատասխանատու էր եւ այլն, աշխատակիցն էլ կասի դե գործատուն ամեն մեկը ոնց որ սուբյեկտիվ իր դիտանկյունից ամեն մեկը իրեն է պաշտպանելու։ Այո, այդ դեպքում նոր ընկերությունը, որտեղ որ աշխատակցին պետք է ընդունեն աշխատանքի այդ երկուսի միջինացված ինֆորմացիան է վերցնելու եւ ըստ դրա հասկանա արդյոք ընդունել աշխատակցին թե ոչ։ Այստեղ խնդիրը հիմնականում այն է, որ այո, գործատուն, երբ որ աշխատակիցի մոտից դուրս է գալիս, ամբողջի մեղքն ու պատասխանատվությունը բարդում է աշխատակցի վրա, աշխատակցին հարցնում ես, ասում է ամեն ինչի մեղավորը գործատուն է։ Մեր աշխատաշուկայում ֆիդբեք տրամադրելու մշակույթը դեռևս լավ զարգացած չէ, ու ֆիդբեքը 90% դեպքերում շատ սուբյեկտիվ է, այսինքն մարդը ֆիդբեքը տալիս է ոչ թե մասնագիտական, այլ թե իրեն այդ պահին ինչպես են վերաբերվել, կամ, չգիտեմ, համաձայնել են իր հետ սուրճ խմել, չխմել, կամ, չգիտեմ, ինչ որ հավաքույթի ժպիտով բարևեցին, չբարևեցին, չեմ վախենա ես այս միտքը արտահայտել, բայց կան ղեկավարներ, ովքեր որ սիրում են, որ դու հաճոյանաս իրենց։ Եվ դու եթե այդ տեսակը չես, դու ունես քո սկզբունքները աշխատանքի մեջ, գալիս ես այդ չգիտեմ, տարբեր գործընթացների ինչ ես մասնակցում, դու սկսում ես մի տեսակ թիմից քեզ սկսում են առանձնացնել, որովհետև դու իրանց նման չես։ Ու երբ որ դու ուղղակի չես դիմանում այդ միջավայրին, որովհետև դա քոնը չի, դու չես կարող հաճոյանալ։ Դու մարդու տեսակը այդպեսին է, ես չեմ կարող հաճոյանալ։ Դու դուրս ես գալիս աշխատանքից, հետո քո մասին որ ֆիդբեք հարցնես, կասեն, գիտեք, ինքը թիմի հետ չէր կարողանում աշխատել։ Թիմային մարդ չէ, բայց մարդ ընդամենը չի ուզել
կեղծ օրակարգերի մեջ մտնել, ինչ-որ կեղծ իրավիճակների մեջ մտնել։ Կամ աշխատակ սովորաբար, այստեղ մի խնդիր էլ կա, բոլոր կոնֆլիկտներում անկախ նրանից մեղավորը ղեկավարը թե աշխատակիցը, միշտ մեղավոր դուրս են գալիս աշխատակիցները։ Ես շատ քիչ ընկերություններ գիտեմ, այո, կամ իրավիճակներ գիտեմ, որտեղ կոնֆլիկտներում մեղավոր են եղել ղեկավարները։ Այն դեպքում, որ մեղավոր է եղել ղեկավարը։ Այսինքն, որ ղեկավարը ընդունել է, որ Այո, ինքը որ մեղավոր է, ղեկավարը ոչ թե ընդունել է որ ինքը մեղավոր ու առհասարակ նաև իրենցից վերև կանգնած օղակն էլա փաստել, որ ղեկավարն է մեղավոր։ Շատ քիչ է այդ պրակտիկան մեր դեպքերում։ Սովորաբար ավելի հեշտ է աշխատակցին համարել մեղավոր, աշխատակցին ազատել աշխատանքից, աշխատակցի նկատմամբ կարգապահական դույժ եւ այլն, ավելի հեշտ է ամեն ինչ աշխատակցի, քան ղեկավարի հետ։ ղեկավարը ընդունի իր մեղքը եւ Այո, ինչ-որ կետերում այո, որոշի այո, փոփոխել իրեն։ հա, սովորաբար ու այստեղից էլ է գալիս, երբ որ օրինակ կոնֆլիկտ է եղել, որտեղ մեղավոր է եղել ղեկավարը, աշխատակիցն է դուրս եկել աշխատանքից, հետո ֆիդբեք ես հարցնում, ղեկավարը տալիս է վատ ֆիդբեք, դե ինքը լավը չէր, չկարողացավ աշխատել եւ այլն եւ այլն եւ այլն, բայց այդ իրավիճակում կոնկրետ օրինակ քեյսեր կան, որ այո, աշխատակիցը հեռացել է աշխատանքից, դուրս է եկել թեկուզ կոնֆլիկտով միայն նրա համար, որտեվ ղեկավարն է այդ ամեն ինչը հրահարել։ Մենք չգիտես ինչի չենք ուզում ընդունել այդ փաստը, որ այո, ղեկավարներն էլ են սխալվում։ Առհասարակ մարդը անսխալական էակ չի, բոլորն են սխալվում, անկախ պաշտոնից, Դա մի անկախ քիչ դիրքից։ կրիտիկական է, ամեն մարդ չի պատրաստ ընդունել, Այո, որ ինքը սխալ է, չնայած որ դա ավելի լավ կետ է եւ ընդհանրապես մարդուն խոցելի չի դարձնում այո, ամեն դեպքում։ եւ լավագույն ճանապարհը լավ մասնագետ լինելու դա ֆիդբեքների հանդեպ բաց լինելն է, քո սեփական սխալների հետ հաշվի նստելն է, երբ որ դու կարողանում ես միշտ այս թեզն եմ առաջ քաշում, որ աշխարհում ինձ ամենալավը ճանաչում եմ ես, ինձանից լավ ճանաչող ինչ չկա։ Եթե ես կարողանում եմ իմ խնդիրները ինքս իմ մեջ վերհանել ու լուծել, նաև լսել կողքի լավ ֆիդբեքները ու այդ ամեն ինչի մեջ անալիզ եմ, դա ուղիղ ճանապարհը լավ մասնագետ լինելուն։ Ու այո, այս առումով էլ պիտի նաև շատ մարդիկ կարողանան ավելի խորը պատկերացնել process-ները, որ միշտ չի, որ աշխատակիցն է մեղավոր եւ միշտ չի, որ ֆիդբեքը, որ տրամադրում են ճիշտ է։ Ես վերջերս թարմ օրինակ ունեմ։ Իմ մոտ բազմաթիվ են օրինակները, եթե Շատ ես սիրով խոսեմ, 1-2 ասի, հասա որ ավելի առարկա է կամ պատկերացնենք։ Վերջերս ծանոթ ունեի, ում հետ խոսում էի, գիտեմ ես ամբողջ պատմությունը դուրս է եկել աշխատավայրից, որովհետև չի կարողացել աշխատել, ղեկավարի հետ դուրս չի եկել իրեն ղեկավարի մոտեցումները եւ որոշել է դուրս գալ շատ հանգիստ կերպով։ Իր դիմումի համաձայն մարդը աշխատանքից դուրս է եկել։ Հիմա աշխատանք է փնտրում։ Եվ հստակ գիտի, որ աշխատանք փնտրելու ընթացքում հասնում է որոշ process-ներ են անցնում, հասնում են ինչ-որ կետի եւ անհիմն պատճառներով իրեն մերժում են։ Երբեմն մերժում են ֆիդբեքի փուլից նաեւ։ Ասում եմ ես շատ վստահ եմ, որ ֆիդբեքը, որը որ տրամադրվում է իմ մասին, լրիվ կեղծ է, որովհետեւ ես ասում եմ չեմ կարող ապացուցել բոլորին, որ ես աշխատանքից դուրս եմ եկել իմ դիմումի համաձայն, դուրս եմ եկել նրա համար, որովհետև այն աշխատանքային միջավայրը, որը որ իմ համար ապահովված էր, ինձ չէր ոգևորում աշխատելու։ Իսկապես այդ օբյեկտիվ ֆիդբեք տալը շատ կարևոր է, բայց ոնց որ թե մարդիկ ոչ միշտ են պատրաստ եւ դա լսել եւ նաեւ գործատունել շատ հաճախ պատրաստ չի տալ, ու քանի որ մեր շուկան էլ շատ փոքր է, շատ արագ ենք, հա, մենք բոլորս միմյանց հանդիպում, թեկուզ մարդը կարող է մի ընկերությունում աշխատի, մի քանի տարի հետո էլի կրկին վերադառնա տվյալ ընկերություն, այսինքն անընդհատ այդ ցիկլի մեջ ենք ու դու վերջնական չես կարող ասել, որ եթե ես այս ընկերությունից դիմումս գրեցի եւ դուրս եկա, հնարավոր չի, որ տարիներ հետո ես կրկին չվերադառնամ ընկերություն։ Դրա համար այդ օբյեկտիվ ֆիդբեքը եւ նաեւ գործատու աշխատակից հարաբերությունը, երբ որ իրար լավ են լքում, լավ են իրար հրաժեշտ տալիս, իսկապես շատ կարեւոր է, քանի որ մեր շուկան շատ փոքր է ու ինֆորմացիան գործատուից գործատու եւ դիմորդից դիմորդ շատ արագ է
հասնում ու վստահ եմ դու էլ կասես շուկայում կան շատ ընկերություններ, որ ուղղակի այդպես է կարծիքը, որ տվյալ ընկերությունը լավ գործատու չի, որովհետև 1-2-ը գնացել են եւ վատ փորձառություն են ունեցել, ավտոմատ շատ մարդիկ արդեն խուսափում են։ Ընկերություններ կան Հայաստանում, որ իրենք լավ գործատու են համարվում միայն նրա շնորհիվ, որովհետև լավ մարքեթինգ ունեն եւ կարողացել են աշխատաշուկայում շատ լավ դիրքավորվել։ Կան ընկերություններ, որոնք լավ ընկերություններ են, բայց իրենց մասին քիչ մարդիկ գիտեն։ Այսինքն դու պիտի գնաս այդ ընկերությունում աշխատես, հետո բացահայտես, ասես ինչ լավ ընկերություն է։ Եվ կան ընկերություններ, որոնք որ լավն են, բայց երբ գնում ես անմիջապես առնչություն ես ունենում, հասկանում ես, որ այդ ամեն ինչը պատրանք է, ստեղծված, այսինքն մի քանի ուղղություններով են ընկերությունները աշխատում, շատ կարևորը մարքեթինգ, ինչպես են իրանք դիրքավորվում շուկայում, մյուսը HR branding-ն է, որը որ էլի կարևոր է գործատուի համար, աշխատանքային տոնավաճառներին մասնակցել, այսինքն ընկերություններ կան, որոնք ամենտեղ կան, իրենց լոգոյով, իրենց ամեն ինչով երևում են եւ իհարկե կան ընկերություններ, որոնք որ այդ կտորին այդքան ուշադրություն չեն դարձնում, բայց դա իրենց պակաց վատ ընկերություն չի դարձնում։ Ինչ խորհուրդ կտաս թեկնածուներին, դիմորդներին, ովքեր աշխատաշուկայում անընդհատ աշխատանքային փնտրտուքների մեջ են։ Ես խորհուրդ կտամ աշխատանք փնտրողներին կենտրոնանալ այն մասնագիտության վրա, որը որ սիրում են եւ որը որ կուզենան իրենց ապագան կառուցել։ Սովորաբար դիմորդներ ունենք, ովքեր փորձում են մի քանի տարբեր մասնագիտություններ համալրել եւ համադրել իրար եւ հաջողության հասնել։ Սովորաբար այդպես չի լինում։ Դու չես կարող լավ HR մասնագետ լինել, լավ ֆինանսիստ լինել, լավ մարքետոլոգ լինել, միաժամանակ չէ։ Ու կան բազմաթիվ դեպքեր կան, որ մարդը CV-ի մեջ գրում է, որ համ սա է սովորել, համ սա է սովորել, համ սա է սովորել, այդպես չի լինում։ Այսինքն դու պիտի հասկանաս, որ նա քո տեսակին, քո մոտեցումներին ամենահարազատը եւ կենտրոնանաս դրա վրա, աշխատես, պրակտիկան անցնես, փորձառություն ձեռք բերես, նոր անդադ նոր ծրագրեր սովորես, հասկանաս ինչ միջազգային տենդենսներ կան, այսինքն անընդհատ աշխատես մեկ ուղղությամբ, որպեսզի կարողանաս այդ ուղղությունում հաջողության հասնել։ Նորեկներին խորհուրդ կտամ, որ ավելի փողզիջումների գնան սկզբնական շրջանում, գիտակցելով, որ սա ընդամենը մուտք է աշխատաշուկա, այլ ոչ թե դատավճիռ, որ իրենք հավերժ մնալու են այդ կարգավիճակում, հավերժ մնալու են այդ աշխատավարձով։ Չէ, ամեն ինչ ժամանակի ընթացքում փոխվելու է։ Ուղղակի պետք է հասկանալ, որ սկիզբը մի քիչ դժվար է լինելու եւ այդ դժվարությունը լինելու է նաեւ ինչու՞ չէ ֆինանսական տեսանկյունից։ Եթե սկսնակ ես ու ուզում ես իրոք մտնել աշխատաշուկա, երբեմն ինքդ պետք է նաև քայլեր անես։ Սկսնակներին նաև խորհուրդ կտամ, որ չհիասթափվեն, որովհետև բազմաթիվ են դեպքեր, որ մարդիկ լինելով սկսնակ, իրենց ոլորտում հաջողել են, դարձել են, եթե մեկը կարողացել է, դուք եւս կարող եք։ Եվ վերջին խորհուրդս կտամ բոլոր աշխատողներին, որ HR-ական պրոցեսներին ու HR մասնագետների մասին ավելի լայն պատկերացում ունենան, որպեսզի նաև իրենց հարցադրումները ուղղվեն ճիշտ HR մասնագետներին, որպեսզի իրենք էլ հասկանան վերջիվերջո որն է HR-ի դերը ընկերությունում եւ նաև հասկանան, որ HR-ը այն մարդն է, որը որ այո, իրենց կարող է տարբեր հարցերով օգտակար լինել, բայց պիտի նաև շատ լավ գիտակցեն, որ HR-ը այն մարդն է, ով ընդունվել է եւ վարձատրվում է բիզնեսի կողմից։ Այսինքն նյուանսներ կան, որ պետք է հասկանալ միջև HR մասնագետին, միջև ամենաքննադատելը, ասել, որ ոչ պրոֆեսիոնալ են եւ այլն եւ այլն։ Պիտի ՄՌԿ համակարգի մասին պատկերացումը աշխատողների շատ ավելի լայն լինի, որպեսզի իրենք էլ հասկանան, թե որ մասնագետից ինչ կարող են ստանալ, ինչ խորհուրդ իմանալ, ինչ խորհուրդ լսել։ Մերսի Արփինե ջան, շատ զրույցի համար, շատ հետաքրքիր գաղափարներով կիսվեցիր։ Շնորհակալ եմ, Լիլի ջան։ Հուսամ վերջին զրույցը չի լինի մեր։ Սիրով։ Ասելիքներ շատ կան։ Սիրով։ Դուք դիտում եք Jobcast-ը, եթե ունեք հարցեր, կարող եք գրել մեկնաբանությունների դաշտում, դրանց կանդրադառնանք հետագա էպիզոդների ժամանակ։